Բարի օր սիրելիներս, ողջույն բոլորին։ Ողջունում եմ իմ հետևորդներին եւ այսօր հատուկ իմ հետևորդների համար ես պատրաստելու եմ արագ պատրաստվող շերտավոր ԽՄՈՐ։ Շատ արագ պատրաստվող, հատուկ նրանց համար, ովքեր ժամանակ չունեն, հնարավորություն չունեն 2-3 անգամ կրտնակելու, կարակցելու համար, հատուկ նրանց համար շերտավոր ԽՄՈՐ արագ պատրաստվող։ Ինձ շատ հետաքրքրեց այս բաղադրատոմսը եւ ես փորձել եմ այսօր, թխել եմ հատուկ ձեզ համար այսպիսի շատ հետաքրքիր գաթաներ, ինքը շերտավոր ԽՄՈՐ է ստացվելու, հատուկ նապոլեոնների համար է նախատեսված, բայց ես գաթա պատրաստեցի, որպեսզի հետագայում հարց չտաք, արդյոք կարող եք գաթա պատրաստել թե ոչ։ Շերտավոր ԽՄՈՐի համար էլ այս նապոլեոնի համար ես նաև այսպիսի շերտ եմ թխել։ Տեսեք, հատուկ ձեզ համար կկտրեմ, որպեսզի տեսնեք որքան հետաքրքիր ու լավ է ստացվում։ Այսպիսի հետաքրքիր շերտեր են, իսկական շերտավոր ԽՄՈՐի շերտեր։ Թխում ենք բարակ շերտով, կտրում ենք, դնում ենք իրար վրա եւ ստացվում են նապոլեոններ։ Եվ ես պատրաստել եմ նաև գաթաներ, դուք նույնպես կարող եք գաթա պատրաստել։ Այստեղ շատ չեմ բացել ԽՄՈՐը, մոտ կես միլիմետր հաստությամբ, իսկ այստեղ պարզապես կրտնակով բարակ եմ արել ԽՄՈՐը, որպեսզի տեսնեմ արդյոք լավ կստացվի թե ոչ։ Ուզում եմ, որ դուք տեսնեք հետաքրքիր շերտերը ԽՄՈՐի։ Եղծ ասած, ես չէի պատկերացնում, որ գաթաներն այսքան լավը կլինեն։ Խնդրեմ սիրելիներս, տեսեք որքան լավ են։ Եթե մի փոքր բարակ բացվի ԽՄՈＲը, կարծում եմ, որ ավելի լավ կբարձրանան ու լավ կստացվեն։ ԽՄՈՐի համար մեզ հարկավոր է ալյուր 750 գրամ ալյուր, 600 գրամ մարգարին, 2 ձու, վանիլ ըստ ճաշակի, եթե քաղցրեղեն եք պատրաստում, կարող եք վանիլ ավելացնել, եթե ոչ մսեղեն եք պատրաստելու, ուրեմն կարիք չկա վանիլ ավելացնելու, 1 թեյ գդալ աղ, 2 ճաշի գդալ տնական քացախ կամ խանութից գնված 9%-անոց, 220-ից 230 գրամ սառը ջուր սառնարանից վերցրած։ Դե ինչ անցնենք գործի, սկսենք պատրաստելը։ Առաջին հերթին մեզ հարկավոր է պատրաստել հեղուկ մասը, որ մեզ հարկավոր է ԽՄՈՐը հունցելու համար։ Ես վերցրել եմ չափի աման, այսինքն այս ամանով մենք չափում ենք եւ ալյուրը, եւ շաքարավազը, եւ հեղուկ մասան։ Մեր հեղուկ զանգվածը, որով որ մենք ԽՄՈՐը պետք է պատրաստենք, պետք է լինի 375 գրամ։ Կլցնենք ամբողջ ինչ որ մեզ հարկավոր է եւ կչափենք։ Առաջին հերթին ես կկոտրեմ ձուն։ Հարկավոր է հարել, հենց այս ամանի մեջ է ես կհարեմ։ Ավելացնում ենք 1 թեյ գդալ աղ, 2 ճաշի գդալ քացախ, վանիլ 1 թեյ գդալ, եւ կավելացնեմ ջուրը։ Ինչպես ասացի, մեր զանգվածը պետք է լինի 375 գրամ, այսինքն 1 լիտրի 3/8 բաժինը։ Մեր զանգվածին գնաց 220 գրամ ջուր։
Հարում ենք եւ մինչեւ ալյուրի եւ մարգարինի խառնելը պետք է այս զանգվածը տնենք սառնարան, որպեսզի սառը վիճակում մնա։ Անցնենք խմորի պատրաստմանը, վերցնում ենք ալյուրը եւ շատ զգուշությամբ լցնում ենք սեղանի վրա։ Ես վերցրել եմ 800 գրամ ալյուր։ Վերցնում ենք քերիչը, նաև մեր մարգարինը, որը սառն է, եւ ալյուրը, եւ մարգարինը պետք է սառը լինեն։ Այսպես ալրոտում ենք, մի փոքր ալյուր ենք ցանում նաև քերիչի վրա եւ սկսում ենք քերիչով անցկացնել։ Անընդհատ կարելի է ալյուրով մարգարինը ալյուրոտել, որպեսզի չկպնի քերիչին, քերիչի մեծ անցքերով ենք քերում։ Վերջացրեցինք քերիչով անցկացնելը, հիմա հարկավոր է մեր ալյուրը եւ մարգարինը այսպես խառնել հավասարաչափ, որպեսզի մարգարինը եւ ալյուրը միասին, այսպես ասած, մարգարինը ալյուրոտվի։ Հիմա ինչ ենք անելու։ Մի փոքր այսպես թեթևակի երբեք հունցել չի կարելի։ Տեսնում եք շերտերը։ Թեթևակի այսպես դանակի ծայրով փոս կանենք եւ այն զանգվածը, որ մենք դրել ենք սառնարան, ոչ թե սառցախցիկ, այլ սառնարան, կբերենք սառը վիճակում անմիջապես կլցնենք հենց այս կենտրոնում։ Մեր խմորի կենտրոնում։ Սկսում ենք քիչ-քիչ այս ձևով հերթականությամբ խառնել դանակի ծայրով թեթևակի, որպեսզի կարողանանք տիրապետենք մեր զանգվածի հեղուկ մասին։ Դանակների օգնությամբ կհավաքենք իրար վրա։ Վերջում նոր ձեռքերով թեթևակի վերցնում ենք եւ այսպես դնում ենք, չենք հունցելու։ Ահա, խնդրեմ սիրելիներս, այսպիսի հետաքրքիր խմոր։ Հենց այս վիճակում էլ կդնենք սառնարան, հարկավոր է, որ մի 5-6 ժամ մնա մինչև թխելը։ Դու կարող եք ամբողջ գիշեր թողնել մնա, հաջորդ օրը թխել։ Ասեմ, որ այս խմորը նախատեսված է հատուկ Նապոլեոնի համար, բայց ինչպես դուք տեսաք, ես մեր տեսանյութի սկզբում ցույց տվեցի, կարող եք նաև գաթաներ թխել։
որպեսզի գաթաներ թխեք, կարող եք բաժանել մասերի, առանձին մոտարապես 3 լավ մեծ գնդի չափ կամ 4 գնդի չափ կլինի այս խմորը։ Բաժանեք մասերի եւ հենց այդպես էլ թխեք։ Բարակ բացեք խմորը, որպեսզի լավ ստացվի, լավ ուռի ձեր խմորը։ Այսքանը այսօր, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։